ասեմ ձեզ, պարոն Սարգսյան, որ ձեր հարցի մեջ ունակես սենց ընկալեցի, պարոն Տոնյանին տված, որ ես մի հատ թիվ ասեցի, այդ թիվը իհարկե դա այն թիվն է, որ մեզ տվել է պաշտպանական գերատեսչություն մասնակիցների, դրանց մի մասը մշտական գործող, հետո ավելացավ, զորակոչ և այլն։ Հիմա պայցներում ինչի նախատեսված չէին, ինչ-որ սցենարների ժամանակ պայցների պարունակությունը, այդ ուրիշ խնդիր է, որ ժամանակ ինչ պետք ավելացվեր և ասենք մինչև 18 թվականը, 18-ի ընթացքում, պատերազմի ընթացքում, այդ դրա համար մենց հանձնաժողովի խնդիրն է նաև ի հայտ բերել այդ բոլոր բաստողումների ժամանակագրությունը, որ պահից ինչ պետք է լիներ ու ինչի չկա։ Բնականաբար այդտեղ նաև կոռուպցիա երկրություն եղել, ամեն ինչ էլ եղել է, ինչպես նաև հասարակության տարբեր շերտերում։ Հիմա այստեղ ձեր հարցից հասկացա, որ մենք ինչ-որ բան ունեցել ենք, բայց վերջում պատերազմի պարզ երևաց, որ մենք նաև չենք ունեցել այն անհրաժեշտությունները, որոնք պետք է լինեին պատերազմում։ Վիլեն Գաբրելյան, խնդրեմ։ Շնորհակալություն։ Պարոն Տոնյան, այսօր ձեզ կտամ ամենասուր հարցը։ Դուք անձնապես ձեր պաշտոնավարման ընթացքում հետ հայացով որ նայում եք, բաց թողում ունեք, կա որևից է տենց բան, որը որ դուք համարում եք, որ դուք արել եք սխալ, կամ կա այդպիսի մի բան, որը որ դուք համարում եք, որ չեք արել, բայց պետք է անեիք, հարցս իհարկե որոշակի արմով ենթադրում է բովանդակություն, բայց կարող ենք նաև ավելի կարճ պատասխանով սահմանափակվել։ Շնորհակալություն, պարոն Գաբրելյան։ Երկե ես հնարություն ունեցել եմ արձագանքելու, թե ինչը չկարողացա ես հաղթահարեմ, բայց ժամանակաշրջանում նաև այլ մտորումների արդյունքում ունեցա պատասխաններ։ Ես իմ ենթականներին նաև պաշտպանության նախարարության ենթականներին, ոչ թե գլխավոր շտաբի, որտեղ զինված ուժերի խնդիրն է կռվել և հաղթել, և միշտ է եղել այդպես, կռվել և հաղթել։ Պաշտպանության նախարարության խնդիրն էր ապահովել, որ կռվեն և հաղթեն, ընդ որում ապահովը ոչ միայն սպառարանության և ռազմական տեխնիկայի առումով և ֆինանսական միջոցների և տեղեկատվական ապահովման և պաշտպանական քաղաքականության, որը որ պետք է ձևակերպվեր և իրականացվեր, ճշգրիտ ձևավորվեր և խնդրավորվեին զինված ուժերը իրականացման համար, դա պետք է ամեն ինչը արվեր։ Ես անձամբ գտնում եմ, որ իմ ամենամեծ պատասխանատվությունը նաև, որ ես չկարողացա կանգնեցնել այս պատերազմը, այսինքն և ընթացքում, և մինչ պատերազմի սկիզբը, իմ ռազմադիվանագիտական հմտությունները, իմ գիտելիքները, իմ կապերը բավարար չեղան, որ ես կանգնացնեմ, չլինի պատերազմի սկիզբը, չլինի։ Իսկ արդեն պատերազմի ընթացքում ընդեղ արդեն խոսեցինք։ Շնորհակալ եմ։ Եղավ պատասխանը, ես չգիտեմ։ Բավարարված է։